Պարբերաբար անընդհատ ինչ-որ մի բան բոլորին հուզում է, թե ինչի էս մարդուն տվեցին, ինչի են մարդուն չտվեցին այդ վաստակավորների և ժողովրդականների ուրեմն այդ կոչումները։ Ինձ թվում է, որ այդ ինստիտուտը իրան սպառել է, և այդ ինստիտուտը իրան սպառել է հենց այն ժամանակ, երբ ուրեմն այս կոմունիստական հասարակարգը փլուզվեց, վերջացավ, որովհետև դա շատ բնորոշ էր այդ վարչակարգին, որովհետև պետք էր անպայման ծառայել այդ վարչակարգին, և տալիս էին մարդկանց ոչ թե նրա համար, որ նրանք շատ շնորհքով են, երբեմն և այդպես էլ է լինում, այլ ով ավելի մեծ ծառայություններ էր հատկաց, ուրեմն ծառայություններ էր մատուցում տվյալ ուրեմն իշխող կազմին այն ժամանակ, այսինքն կոմունիստական այդ գաղափարախոսությանը։ Վաստակավոր դա նշանակում է տարիների վաստակ ունենալ, դա չի նշանակում, ասենք, մի օրում գաս և վաստակ ձեռք բերես։ Իսկ ժողովրդականներն էլ դա իհարկե արդեն ոնց որ մարդկանց ասում էին, ահա սա է նմուշը, ահա սրան պետք է նայեք և այսպիսին պետք է լինեք, ես էր։ Եվ ինձ թվում է այդ ինստիտուտը դրիվ սպառվել է և վարկաբեկել է իրեն ընդհանրապես դրա մասին, դա կարելի է ընդհանրապես վերացնել։ Ոչ թե կոչում իրեն սպառել են կամ վարկաբեկել են, նրանք ի սկզբանե եղել են այդպիսի ինստիտուտը։ Կոչումները ստեղծվել են Սովետական Միությունում Հանրապետություններում 31 թվականին, և որ ամրապնդվում էր բռնատիրությունը, և որ պետությունը իր վրա վերցնում էր հիմնական ֆունկցիաները ինքը որոշելու քաղաքացիների փոխարեն, ով է արժանի, ով ոչ, ով վաստակավոր դերասանը, ով վաստակավոր ինժեները, ով ժողովրդականը, բան այդպիսի երկիր էր։ Հայաստանում առաջի կոչումը ստացավ 32 թվականին հայտնի դերասան Ջանանը, որին 37 թվականին գնդակահարեցին։ Մեր մոտ անկախությունից սկսված այս կոչումները վերացավ։ Եվ ես ձեզ որպես թատրոնի աշխատող մարդ ասեմ, որ շատ առողջացավ ստեղծագործական կոլեկտիվներում մթնոլորտը։ Մարդիկ սկսեցին զբաղվել զուտ ստեղծագործությամբ։ Բայց մեծ դժգոհություն առաջացավ այդ ժամանակ առաջին հերթին թատրոններ ղեկավարող անձանցից կողմից, որտեղ կորցրեցին մի շատ կարևոր լծակ ղեկավարելու։ Ես քեզ կարաջարկեմ կոչմանը, քեզ չեմ առաջարկի, սա սենց ասեմ հակաստեղծագործական կառավարման մի ձև է, մարդկանց ենթարկելու մի ձև էր։ Եվ ցավոք սրտի 2004 թվականին, եթե չեմ սխալվում, այդ կոչումները վերականգնվեցին։ Ինքն-ինքը կոչումը անիմաստ է, և հիմա մենք անիմաստ կոչման մեջ սկսում ենք զայրանալ կամ ուրախանալ, որ սրան տվել են, սրան չեն տվել։ Ժամանակին ասում էին, եթե Արմենչիկի մասին խոսքը գնում, ասեմ, որ պարգևը գտավ իր հերոսին, հա, այդպես են ասում։ Շատ նորմալ երևույթ է, վերջը ով է որոշում, որոշում է արդյոք երաժշտագետների, հայտնի երաժիշտների, վոկալիստների մի հանձնաժողով, թե որոշում են մարդիկ, որոնք իրենց քեֆերին, իրենց հարցանիքներին, իրենց ուրեմն առօրյայում մշտապես շփվում են այդ երաժշտության հետ, այդ կատարողի հետ։ Պարզ է, որ որոշում է այդ երկրորդ կատեգորիան, այլ ճիշտ որոշում է կայացնում։ Միակ անձնավորությունն է, թող չնեղանա արտավազդը, որը իմաստավորում է մեր մարզահամերգային համալիրի գոյությունը, որտեղ միայն նա կարողանում է 100%-անոց այնտեղ հավաքել։ Եթե ստադիոնում երգի, այո, ստադիոնինը նույնպես։ Կարծում եմ այստեղ մի սխալ է տեղի ունեցել, պարզապես կարելի էր միանգամից տալ ժողովրդականի կոչում, որտեղ եթե մենք շարժում ենք այդ տեսակետից, թե ժողովուրդը կամ լայն զանգվածները ինչ են սիրում լսել, ում են հավանում, իհարկե ամենաարժանի տեխնատությունն է։ Եթե սահմանել ենք այդ տեսակ կոչում, ճիշտ Արմենչիկին տան իհարկե շնորհավորում եմ։ Ես ճիշտ ասած Արմենչիկին ճանաչում եմ, և ես չէի ասի, որ այդ մարդը ինչ-որ այդպիսի տենդ ուներ անպայման կոչումներ ստանալու, որովհետև նա իր շրջապատում և ընդհանրապես ասենք այդ երկավոճը, որ նա ներկայացնում է, այդ կողմից շատ սիրված է և լավ վարձատրվում է, ինձ թվում է նա ոչ մի խնդիր չուներ։ Ես երբեմն մտածում եմ, որ ինչ-որ կան մարդիկ, որ երևի ուզեցել էր այդ վարդու լավություն անել, գուցե այդպիսի մի բան։ Այսպիսի մի բան է մտքովս անցնում, երևի ինչ-որ մի տեղ նա ելույթ է ունեցել, և ինչ-որ մեկ ուզում է շնորհակալություն։ Համար ասել եք, Արմենչիկ ջան, դու ես տեսակ մարդ, ես տեսակ, դու վաստակավոր արտիստ ես, ես կանեմ ցավը տա։